Տնական պելմեններ։ Այս տարբերակը շատ համեղ է ստացվում եւ արագ է պատրաստվում։ Ալյուրին ավելացնում ենք աղ, հավկիթ, գոլջուր, բուսայուղ եւ բոլորը միասին խառնում ենք, ստանում ենք պինդ խմոր։ Խմորը թողնում ենք հանգստանա 1 ժամ, այդ ընթացքում կպատրաստենք խճողակը։ Սոխը, սխտորը, համեմը մանրացնում ենք, այնուհետև ավելացնում հորթի աղացած մսին։ Համեմունքներից էլ ավելացնում ենք աղ եւ սև պղպեղ, մի փոքր էլ սառը ջուր։ Բացած խմորը բաժակի օգնությամբ կլորակներ ենք անում, ավելացնում ենք միսը եւ այսպիսի գեղեցիկ տեսք տալիս։ Եռացնում ենք ջուրը, աղ ավելացնում եւ պելմենները քաշում 4-ից 5 րոպե։ Մատուցման ափսեի տակը պատում ենք թթվասերով, ավելացնում պելմենները, կարագ, համեմով ձևավորում, վերջում ավելացնում սև պղպեղ եւ մատուցում։